կայելն Հայաստանի Հանրապետության դրոշը։ Ինչի՞ դրոշն է կարելի։ Թուրքիա է տեսնել եւ վախից փախչել այստեղից։ Բազմաթիվ երեխաներ իրենց ընտանիքի երազանքների ու ցանկությունների մասին պատկերացումները կարճանկարների միջոցով են արտահայտել։ Հունիսի 1-ին փոքրիկ գորիսեցիները ամենատարբեր պատկերներով իրենց վառ երևակայությամբ գունազարդել էին մանկական զբոսայգու հրապարակը։ Օրվա փոքրիկ հերոսներն իրենց բարձր տրամադրությամբ փորձում էին ոչ միայն ամենագեղեցիկը նկարել, նաև արտասանել, երգել, պարել։ Ես մի աղջիկ եմ, հայրենի մարդիկ եմ, փոքրիկ բալիկ եմ։ Մայրս արևն եմ բանանակ ես ուտում այս նամիս ջերմորդ։ Ես թանկշեցություն գիտքը մասիս ու շինարար ոգին, հավատը լեզուն սուրքաններ են եղետարերով։ Նորից եկան թրջունները, նորից արվախ էր կեցում, ծաղի կայի թերթերը դեպի արև է մետեր։ Գորիս դուլերների աշխար, անդնդախոր ձորերի ու կիրճերի աշխար, դու պարտկության օրերի աշխար, դու մերսին ու վերբն աշխար։ Դե իսկ մեծահասակներն էլ փորձում էին այնպես անել, որ փոքրիկների տոնն իրապես կատարյալ լինի։ Միշտ երջանիկ լինի, միշտ այստեղ լեփլեցում լինի Հայաստանի երեխաների եւ ընդհանրապես աշխարհի բոլոր երեխաների օրը լարժեք լինի, լինի ուրախություններով, երկեն բարեն ուրախանան, որ եւ իրենց միշտ լարժեք հայս կան։ Հունիսի 1-ին երեխաների համար հաճելի անակնկալ էր պատրաստել Լեռնահայաստան հիմնադրամը։ Բոլոր փոքրիկները ստացել են քաղցրավենիքներ։ Միջոցառմանը մասնակից երեխաներից բացի նվերներ են ստացել տարբեր թաղամասերի փոքրիկ բնակիչները։ Մեր երեխաներին ուրախացրին, շատ շնորհակալ ենք Լեռնահայաստան հիմնադրամից, որ այսօր մեզ ուրախացրի մեր երեխաների հետ միասին։ Լեռնահայաստան հիմնադրամի կողմից պատրաստված նվերները հասել են նաև սոցիալապես անապահով ծնողազուրկ սահմանափակ կարողություններ ունեցող տասնյակ երեխաների։ Ամեն ինչի համար շատ շնորհակալ եմ, զգացված եմ ձեր ուշադրության համար։ Շատ շնորհակալություն, միշտ երեխաների մոտ լինեն։ Օրվա հերոսներին հաճելի անակնկալ է մատուցել նաև Գորիս համայնքի ղեկավարի Թեկնածու Հրայր Յոլյանը, անձամբ շնորհավորել երեխաներին եւ գրենական պիտույքներ բաժանել։ Շնորհավորում եմ մեր մանուկներին անհոգ մարդություն, առողջություն, հաջողություններ։ Մեր արդյունավետ աշխատանքի միջոցով ենք տեսանել, որ մեր երեխաների համար լավ լինի, մեր համայնքի իրաց լավ ասկա։ Բազմաթիվ նվերներ, հաճելի անակնկալներ, փոքրիկների տոնը կայացած էր, ամենուրեք նկատվող մանուկների աշխուժություններ վկայում։